արգելի գործընկերներ, ես ավելի շատ ցանկանայի, որ մենք երևույթը դիտարկենք պետականության ասպեկտով։ Մենք ինչ վնաս ենք հասցրել պետականությանը, դա անհաշվելի է, եւ սա է, որ ամենամեծ ցավն է պատճառում ինձ, որպես հայ մարդու։ Եթե իսկապես այս երևույթը հաստատվի, եւ քանի որ անմեղության կանխավարկած գոյությունը ես չեմ կարող հաստատված համարել դեռևս, եթե հաստատվի, սա միայն կարող է համարվել դավաճանություն սեփական ժողովրդի նկատմամբ։ Եթե այս մեղադրանքները իսկապես հաստատվեն, ապա մանվելին չեն փրկի ոչ մուրճը, ոչ նալը, ոչ մեխը, կփրկի միայն պարանը։ Եթե սա հաստատվի, մենք այլևս հայ մանուկների աչքերին նայելու խնդիր ենք ունենալու, սիրելի ժողովուրդ։ Մենք հայրենասիրություն ենք ցանկանում ներարկել մեր մատաղ սերնդին, եւ ունենալով նման դաժան երևույթներ, նման դաժան վերաբերմունք այսպես կոչված Արցախի հերոսի կողմից, սա ուղղակի անբացատրելի է հայ մարդու տեսադաշտից, եւ այդ պարանը կարող է միայն խարանահանել մեր ժողովրդի ծանրացած սրտից։ Եթե սա հաստատվի, սիրելի գործընկերներ, մենք իսկապես խնդիր ենք ունենալու ամենածանր երևույթի հետ։ Մենք խնդիր ենք ունենալու, որ այլևս հայ մարդը բացարձակ իր հավատը բանակի նկատմամբ սասանված կհամարի նմանների պատճառով։ Սա ամենադաժան եւ վտանգավոր իրողությունն է։ Եվ եթե մենք փորձում ենք երեսպաշտություն անել եւ ասել, որ սա շատ անսպասելի էր, արդար չի եւ ամոթ է մեր հանրությանը ներկայանալ այսպիսի տեսլականով, մենք բոլորս տեսնում ենք, որ լինելով բարձրաստիճան զինվորականներ եւ ստանալով աշխատավարձ, մարդիկ 2-3 տարի հրամանատար լինելով կառուցում են դղյակներ, եւ ում հաշվին, սիրելի ժողովուրդ, իհարկե զինվորի հաշվին, իհարկե ծանր քրտինքով աշխատող հայ մարդու հաշվին, որից տարբեր պատճառաբանություններով գումարներ են շորթում այսպես կոչված հրամանատարները, եւ դղյակներ են կառուցում բոլորիս աչքի առաջ։ Եվ եթե պարոն դատախազը ասում է, որ հայտնեք այդ մասին, ակնհայտ իրողությունների մասին չեն հայտնում, պարոն դատախազ, ընդամենը նայեք ձեր շուրջը եւ տեսեք այդ դղյակները, հարցեք ում են պատկանում, որ զինվորականին, հաշվեք, տեսեք, որ այդ զինվորականի ստացած աշխատավարձը առավելագույնը այդ դղյակի դրան գինն արժի։ Հետևաբար, ինչի ենք մենք թաքցնում մեր ժողովրդից այն իրողությունները, որ մենք տեսնում ենք յուրաքանչյուրս եւ ամեն օր։ Ժամանակն է նոր Հայաստանի պայմաններում, եթե մենք իսկապես ազնիվ ենք մեր ձգտումներում, հայտարարել այդ մասին։ Այս զինվորականները գործարարներ չեն, որ ասենք բիզնեսով են զբաղվել եւ կարողացել են կառուցել։ Այս զինվորականները զինվորական են եղել աշխատելու առաջին օրվանից մինչեւ հիմա։ Եվ նմանները չեն կարող մեր համար հերոսներ կոչվել։ Ինձ համար հերոս է Մոնտե Մելքոնյանը, ինձ համար հերոս է Ժիրայ Սեֆիլյանը, ինձ համար հերոս է իմ գյուղի պարզ զինվոր Սու Արմենը։ Հերոսները սրանք են, սիրելի ժողովուրդ։ Հերոսը չի կարող զինվորի հիսովածության պայմաններում դղյակներ կառուցել։ Սա անհասկանալի երևույթ է, եւ երևի միայն հայկական իրողության մեջ կարող է նման բանը ներվել, եւ մենք ասենք, որ մենք դա չգիտեինք, դա լուրջ չի։ Եվ զենքի այդ ահռելի քանակը, որ մի ամբողջ բանակ կարող էր զինել, գտնվում է որտեղ, որևէ մի առանձնատան։ Սա ինչքանով է ներելի, երբ որ մենք ապրիլյան պատերազմին չունեինք այդ զենքերը եւ այդ փամփուշտները, ինչքանով է հասկանալի հայ մարդուն։ Ինչն ենք մենք ցանկանում թաքցնել մեր ժողովրդից։ Նորից եմ ասում, պարոն դատախազ, նայեք ձեր կողքերը, պետք չի, որ որևէ մեկը հայտնի, հսկայական իրավական համակարգ ունեք, եւ ժողովուրդ, որը պատրաստ է ձեր կողքին կանգնելու, այսօր եզրակի հնարավորություն է, որ հայ ժողովուրդը կանգնած է իր պետականության կողքին, իր ղեկավարության կողքին, եւ սա պիտի պատեհ առիթ համարել ազատվելու այլևս նման երևույթներից։
Կարգին նժդերն ասում էր, բոլոր ազգերում կան տականքներ, բայց հայ տականքը անգերազանցելի է։ Շնորհակալություն։